Շնորհակալություն։ Հարցս ուղղում եմ տարածքային կառավարման նախարարին, պարոն Սանուսյան, օրերս կապսի ջրամբարի հիմնարկեքներ, որը կարծում եմ շատ կարևոր իրադարձություններ և հնարավորինս արագ պետք է ավարտին հասցնել շինարարությունը, քանի որ վերջին տարիների կլիմայական պայմանները, սակավաջրությունը մեզ ստիպում են հնարավորինս շատ ջրամբարներ կառուցել։ Կարող եք նշել այս տարի ոռոգման սեզոնին ինչ է սպասվում, ինչ կանխատեսումներ կան և այդ կանխատեսումների ֆոնին ինչպիսին պետք է լինի կառավարության քաղաքականությունը։ Համեցեք, հարցին կպատասխանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը։ Շնորհակալություն հարցի համար, եթե հայտնի անեկդոտի մոտիվներով պատասխանեմ, ձեր հարցի մեջ կա մի լավ լուր և մի վատ լուր։ Լավ լուրը կապսի ջրամբարի բացման արողության հետ է կապված, իսկապես բավական երկար, կարող եմ չարչարանք բառը օգտագործել, չարչարանքից հետո, երկար աշխատանքից, քննարկումներից հետո հասել ենք այդ փուլին, որ ջրամբարի շինարարության մեկնարկը տրվեց, մոտ 3 տարի նախատեսվում այդ հատվածի կառուցումը, բայց մենք զուգահեռ քննարկում ենք ջրամբարի պատվարը բարձրացնել, 25 միլիոնի փոխարեն ունենալ 60 միլիոն մետր խորանարդ տարողությամբ ջրամբար և նաև կառուցել այդ ջրամբարից ոռոգման բավական երկար համակարգ, որը մի շարք հավելյալ տարածքներ նոր ճտի ոռոգելի կդարձնի կամ ջրահապահովությունը կմեծացնի։ Ինչ վերաբերում է այս տարվա ոռոգման սեզոնի վիճակին, իսկապես բավական բարդ և ծանր իրավիճակ է ստեղծված, հատկապես այն խոշոր ոռոգման համակարգերը, ջրամբարները, որոնք սնուցում են մեր համակարգը, բավական ջրի պակաս կա։ Այսօր առավոտվա ադրությամբ այդ պակասը արդեն 250 միլիոն մետր խորանարդի է հասնում և ցավալի է, որ դրա հիմնական բաժինը Ախուրյանի ջրամբարին է, Ազատի ջրամբարին, Ապարանի ջրամբարին, Մարմարիկի ջրամբարին։ Գետերում նույնպես ջրի արկաքանակը բավական քիչ է և այս ամենի հետ կապված մենք փորձում ենք կառավարումը արդյունավետ դարձնել։ Մի քանի օր առաջ և պարոն Քերոփյանի և պարոն Սիմիձյանի բոլոր մարզպետների ջրային կոմիտեի ջրարի գործընկերների հետ քննարկումներ ենք ունեցել, որոշակի անելիքներ ենք նախանշել։ Ամեն շաբաթ մեր նախարարությունում կհանդիպում նշված նախարարությունների փոխնախարարների և տվյալ այն տարածքների ջոերի ղեկավարների հետ, որտեղ ավելի սուր է խնդիրը։ Կփորձենք կառավարել, բայց ցավալի է, որ հատկապես Սևանի իշխման գոտում մենք կարիք կունենանք Սևանից, այս պահի հաշվարկները ցույց են տալիս Սևանից լրացուցիչ ջուր վերցնելու և հավանաբար ձեզ այդ խնդրանքով կդիմենք, դեռ որոշակի հաշվարկներ են արվում, թե ինչ կարիքի անհրաժեշտության մասին կարող է խոսք գնալ։ Իհարկե մենք ինչքան հնարավոր է ավելի շատ կաշխատեցնենք հնարավոր պոմպակայանները, չխնայելով որևէ դրամ, չխնայելով էլեկտրաէներգիայի ավելյալ ծախս, որպեսզի Սևանից քիչ ջրար իրականացնենք, բայց այնուամենայնիվ այս պահի հաշվարկները ցույց են տալիս, որ որոշակի այդպիսի կարիք կառաջանա։ Համեցեք Տիկին Մանավազյան, արձագանք։ Շնորհակալ եմ, բայց ուզում եմ հասկանալ, կառավարելի է արդյոք, այսինքն սեզոնին ջրի զակավաջրությունը խնդիրը լուծելի կլինի, անգամ այդ դեպքում, երբ Սևանից ջուր բաց թողան։ Շատ ծանր ու բարդ, բայց կարծում եմ կկառավարենք, խնդիրը հատկապես բարդ է Ապարանի ջրամբարի իշխման գոտում, որտեղ այլ փոխարինող չկա, Սևան իշխման գոտում բարդ է, որտեղ ստիպած ենք լինելու Սևանին դիմել, ինչը ամենահանցանկալի երևույթն է, և խնդիրը շատ բարդ է Ախուրյանի հետ կապված, որտեղ Ախուրյանում 160 միլիոն քիչ ջուր կա նախորդ տարվա նույն օրվա դրությամբ, և մեր Արագածոտնի մարզի, Արմավիրի մարզի հսկայական տարածքներ այդ հատվածի ջրի հույսին են, կփորձենք կառավարել արդյունավետ։ Շնորհակալություն։